Իմ տանը մոտ 100 մետր երկարությամբ, եթե ոչ ավել, գտնվում է քարի ցեխը։ Ես աշխատում եմ այստեղ, բայց ասենք պայմանները նենց էլ ստեղծվում, իրավիճակը փոխվել է երկրի, ասենք, խառնաշփոթության հետ կապված։ Աշխատավարձը ես ամսական չէի կարողանում ստանալ ամեն անգամ։ Ըլնում էր, որ ամեն անգամ, ասենք, աշխատավարձը ստանալուց, անենց գումարները ստանամ, որ իմ աշխատանքը չէր համընկնում դրա հետ։ Առավոտից իջում, կկանչեին երկրորդ սմենի գործ կա, զակաս կա, ես ընդեղ էի, բայց գնում էի աշխատավարձ ստանալու, 100,000 տենում էի գրված, ստանում էի 76-75,000, կնգա աշխատավարձ, դե 75,000-ով ես մուծ բեցը երեխին անչափահաս պահեի, այդ ժամանակ անչափահաս էին։ Ստիպված մի երկու անգամ մտե դուրս եմ եկել, ասել են լավ կլինի, ոչ մի լավ բան ես չտեսամ։ Հիմա դուրս եմ եկել իմ 15 տարեկան երեխու հետ, մեկը բանակ գնացող երեխա, ոչ խարապահամ իմ տարածքը, ես կովերն եմ տանում, այս տարածքի պահում դոմիկների, այն մի տեղ էլ գյուղում ընկերոջս մոտ է աշխատում, ենք որ կարողանանք մեր հարցերը լուծենք, բայց պարզվում է, որ անհնարին է այդ հարցերը լուծել, եթե մենակ լույսին ես չունեմ տանը գազ, ամեն ինչը կատարվում է պլիտաների վրա, հացը թխելը պլիտաների վրա, հոսանքը 20,000 ամսական ես պիտի տամ, ու 60,000 աշխատավարձով, 70,000 աշխատավարձով դպրոցում երեխեք են պահում, գնում եմ, խնդրում եմ մարդկանց խանութից պարտքով վերցնում եմ երեխեքին շոր, խանութից ուտելիք, բայց չեմ կարողանում ես այդ գումարները իմ աշխատանքով փակեմ, սաղուրը ղարմաղալի մեջ եմ ընկնում, դե էստեղ ապրում էի, այն ժամանակ, ասենք, այս ջրի հարցով ոչ մեկ ինձ նեղություն չէր տալի, նույնիսկ լույսի հարցով էլ նեղություն չէին տալի, անցավ մի քանի ժամանակ, մեկ էլ տեսամ, այս պուլպլակի մոմենտով ինձ գումարներ ա գալի, որ մենք տան աբոնոմենտներ ենք, ամեն մի մարդի համար այսքան գումար ա պահանջվում, ջուրը մերնա, պիտի փոխտաս, ու այսենց ինձի այդ գումարը հավաքվա, որ ես գործ չունեի, առողջությունս էլ մի քիչ լավ չէ, եկան ինձի դատի տվան, գնացի հասամ ընդեղ, խոսեցի, բացատրի, որ բազմազավակ ընտանիք եմ, վերջը հայ եմ, հայ հողի սմար եմ կրվես, քան երեխեք ունեմ, բա դուք ինձ մի հարցով թողնեք, հենց ինձ պիտի բերեիք դատի տայիք, ոչ մի պատասխան չստացամ, օրենքա ջուրը առված է սեփականությունը, պետք է վճարը տաս, ու ես ստիպված ինձ տվան դատի, ահագին ժամանակ անցավ, ես այդ գումարը չկարողացա տամ, դրա վրա երևի բարդվեց գումարներ, ու այդ գումարների համար ես ընգամ խառնաշփոթի մեջ, ինչ ուժս պատավ տվամ, նորից էլի պարտքի մեջ եմ, բայց ասենք քիչ-քիչ գումարը մուծելով ինձ ասենք առայժմ նեղություն չեն տալի, բայց չգիտեմ դա ինչքան ժամանակ կտևի, կարող է այդ գումարը նորից կուտակվի, նորից մի բան մոգոնեն գլխից, սա հանրային պուլպուլակ ա եղել, ուղղակի ժամանակվա ընթացքը ասենք ես որոշեցի հանել ջուրը, որ կտրվում էր արդեն սառել էր, տրաքել էր, ես իմ ձևով շլանգներով բանով միացել եմ, գոնե որ կարողանանք օգտվենք, մարդիկ գալիս էին, ինչպես օգտվում էին, նույնիսկ զինվորները վարժություններ կատարելուց բոլորը ծարավում էին, գալիս էին ստեղից խմում, հետո Սոչիկ դրանք մարդիկ վախենում էին ստեղ գային, ասում էի տղեկ ջան, ես հայ եմ, հայ ազգի համար էլ կռված մարդ եմ, մեռնեմ ձեզ, զինբալեք ստեղ, արխային միացրեք, խմեք, ես դրա փողը կտամ, ինչ այվ է, դե հիմա փող են դրել, ուզից կտամ, բայց սա ասի պետական պուլպուլակ ա եղել, պետական հիմնարկա եղել, դեմը սարքած են եղել, խոնավությունից բոլոր պատերը, խնդրեմ, կարամ ստեմ բացեմ, այս մոմենտները նայեք, սաղ խոնավությունը գնում ա պատերի մեջը, պատերի արանքները սաղ բաց, փուչ, ներսը, ես ստիպած գնացել եմ, պարտքով մի երկու բան եմ խնդրել, տվել են, բերել են, որ տանը ներսը գոնե կարողանամ մի քիչ կարգավորեմ, բայց առայժմ ուժս չի պատում, որ ես դա վերջնականապես անեմ, դե տանս մեջ էլ ձեզնից թաքցնելու բան չունեմ, ինչ կան 4 պատի մեջ սայա, ճիշտ ասած մի քիչ սրտից դարդել առնում, որ երեխեքիս ասենք գետնին եմ մատրասները փռում, աջալները բացեմ, վրեն են պարկեմ, բայց հիմա հնարավորությունը առայժմ ես երեխեքս պիտի հասկանան, չվիրավորվեն, նու ասենք տունը շատ խոսակցություններ առնում էլի, որ այդքան արարարար ուտես մարդս, ինչ արդյունքի հասար, ոչ մեկ արածը չի գնահատում, վիրավորվում եմ այդ խոսքը լսելուց, բայց ինչ անեմ, ստիպված սուս եմ մնամ, ասում եմ Աստված վերևնա, մարդիկ կլնեն, կգնահատեն, մենք մեր ազգով, մեր ընկերությամբ, ընտանիքներով, հարբատ մի օր էլ մեր մուրազին կհասնենք, ասենք ամեն անգամ էլ ամոթ եմ անում ես
Գնամ ասեմ, սենց պրոբլեմներ ունեմ, ինձ օգնել ապետ, գումար ապետ, որտեղ մտածում եմ, ասում եմ, կարող այնից ավելի նեղության մեջ մարդ կա, ու զսպված եմ ինձ պահում։ Մարտի դաշտից, որ եկել եմ, առաջի օրը խնդրել են, նկարել են ինձ տիկնոջս, մորս, իհարկե իմացանք, մերս չկա։ Սա մարտական գործողությունների ընթացքը մենք սենյակ ենք ունեցել, որտեղ զբաղվել եմ, տղերքին պարապել եմ։ Սա Հովանեսյան Մանվերնա, մեր ասկոլկան ազականը, մեր Հովանեսյան Վալոդյայի եղբայրն է, այս կողքինն էլ ես եմ իր հենց կպած Մարտիրոսյան Էդվարդ, ածականս մատաղ։ Մերկու անգամ դիմել եմ քաղաքապետարան, ասում ես քեզ ման այնքան կար լիքը թափված փողոցներով, այնքան վեր, որ կարողանաս պահես։ Մեր քաղաքապետից այդ խոսքը ես լսել եմ, անձամբ։ Ասել են, դե, իզուր ես արել բերել ես, երևի իզուր եմ արել, չգիտեմ։ Հիմա որ չուղարկեմ բանակ, այ այն ժամանակ իմանան, իզուր եմ արել, թե իզուր չեմ արել։ Ես ինչա։ 4 տղա ունեմ։ Ես այդ մարդը չեմ։ Չաուիր։ Բայց դա էլ ոչ էլ մեծամեծի խոսքա, իզուր ես արել, բերել ես այդ քան երեխա։ Ես իմ ազգի մարդը գիտեմ, որ գնալու է, բայց այդ երեխը պիտի սնվի, որ կարողանա 2 մետր վազի։ Իմ երեխը քս պիտի ազգի համար բանակել գնան, պետք է լինի ազգի համար կռվել գնան։ Երեխուն ուղարկում է փետբեր տականան, որտեղից երեխեն փետբերի։ Սա ծառներա, կկտրի կգան տանեն դատել։ Մի օր ճղայնացա մեկ, որտեղից փետբերին։ Ես մի հատ փոքր ստենկա ունեի, 20,000 փետրի մետրը, ես ինչ 45,000-ով այտենց ձեռից բերեի կալել։ Ախր եկա մտամ տուն, տեսամ տունը փետը պրծած, ինչ անեմ, ինչ անեմ, մրսում դողում են, ես երեխես հրա փոքր էր, ջղայնացամ, բռնամ, ջարդամ, քցամ, փեչ ասամ, դե ծտակացեք ձեր ցավը տանեմ, այդ սերվանդը պետք կլինի, կաշխատեմ էլի կառնեմ։ Այ քանոր էր այդ այտենց,